Քանի որ այսօր Կիրակի է, այո եւ ոչ, նախագիծը որոշեց ավելի թեթև շարունակություն տալ այսօրվան մեր մասնակիցների համար։ Մենք հյուրընկալվել ենք շատ հայտնի քանդակագործ Գորց Վանաձորցի Սարգիս Ղարիբյանի տանը, ով ավելի շատ հայտնի է Սևո անունով։ Այստեղ մեր մասնակիցները ինչպես կարող են դիտել նրա գործերը, այնպես էլ զրուցել հեղինակի հետ եւ այլ արվեստագետների հետ։ Մի փոքր մշակութային համեմում մեր հանդիպումներում։ Այդտեղ շատ հետաքրքիր է, որ Powers-ին հարցնում են, ասում է, դու ինչու՞ ես կատապուլտը սխմել, որ քցիք ես ինքնաթիռի միջից։ Ասում է, ախր ես գիտեմ, որ այդ ամեն ինչի վրա է անձնակենտրոնական հետախուզական վարչությունը, ու կարող է հանկարծ կատապուլտը սխմելուց ես պայթել, որտեղ պետք չէ, որ ես ընդդեմ գերի։ Դրա համար բացել եմ ձեռքով, ու ինձ գնում են ցած, աշխատացրել ձեռքի մեխանիզմը, էլի։ Այո, այո։ Շատ ճիշտ է։ Սովետից բռնեցին, տարան, սարքեցին, բա մանեն վլասը եկավ, խփեց սա։ Պարոն Խաչատրյան, ներեւս մենք, պարոն Ֆարմանյան, Տիկին Եսայան եւ հարգելի գործընկեր, ներեւի մենք ասենք, որ մենք ողջունում ենք մեր այս շատ հաճելի ամեն այս միջավայրը, արվեստի այսպիսի շատ տաղանդաշատ մեր ավակների հետ, ովքեր որ մեծ ներդրում ունեն, նստած են նաեւ Տիկին Կարինեն եւ ուրեմն Տիկին Լենա, երկուսն էլ արվեստի ոլորտի արվեստի օջախների ուրեմն տնորեններ են, կառավարիչներ են, եւ իհարկե այսօր շատ հաճելի է, այսօր երևի մենք այդքան շատ սահմանությունից չխոսենք, չնայած որևէ մեկը ոչ իման չի կարող արգելել, բայց այնուամենայնիվ ձեզ այդ շփվելը շատ կարևոր է, եւ եթե ինչ որ հարցեր կա, հետաքրություն ներկայացնում, խնդրեմ կարող եք այդ հարցերը եւ բարձրացնել եւ զրուցել ուղղակի, դու կարծեմ ինչ որ բան եք ուզում ասեիք, վերջի։ Պարոն Բերկունյան, վերջերս հեռուստացույցում ձեզ լսեցի այդ հարկային դաշտի մասին, օրենքի մասին, որ ասենք դե բնականը այսօր գաղտնիք չի, որ բոլոր մանկավարժները ունեն իրենց, ասենք, կողմնակի չասեմ, գուցե դապիտ առաջում եկամուտի աղբյուր, այսինքն պարապում են թե դպրոցներում, թե տներում, ասենք դա անօրին է համարվում, թե պարտադիր դրանց պետք է պետք հարկային դաշտ կամ պետք է հաշվի առնենք, որ այսօր այս ցածր աշխատավարձերի եւ այլ պայմաններում դա պարզապես ինչ որ մարդու գոյատևման ինչ որ միջոց է, որ պետք է անտեսվի։ Դուք նկատի ունեք մարդկային գործոն, Նազենի Հովանեսյանը վարում է, այո, դուք իրավացի եք, դա երևի կրկնում են, դա ամիսու կես առաջ է եղել, երևի ես հետո չեմ ուշադրություն դարձրել, կրկնել են, ասեմ մի անգամից, որ ուրեմն դա վերաբերում է շատ մեծ անվանացան գործնեության տեսակների, միանգամից ասեմ, որ ասում ենք հարկային դաշտ վերել, դա վերաբերում է ֆիզիկական անձանց, որոնք չեն գրանցվելու հարկային ծառայությունը, ասենք հարկային կոդ չեն ունենալու, որ հարկային հաշվետվություն չեն տալու, նո այսօր դու գիտեք, որ տարբեր ոլորտներում կոշկակարներ, հանդիսավարներ, ասենք նույն այդ կրկնուսույցները եւ բազմաթիվ այլ, ուրեմն այսպես գործնեության տեսակներ կա, որը որ մարդիկ ինքնուս իրանք ինքնազբաղվածության ուրեմն դա միջոց է, զբաղում են իրենց հացը վաստակում են այս կամ այն կերպ, դալինումա տներում, դալինումա ինչ որ վարձակալած որոշակի տարածներում, բնականաբար վերջի տարիներին պետությունը դրանցից այդ ոլորտի գործնեությունից հարկահավաքման գերակայություն չէր դրել, ասենք ֆիսկալ էֆեկտ, ասենք պետությունը նպատակ չներ, որ հարկեր շատ հավաքել դրանցից, բայց պետությունը մտածել է, ես իհարկե ունեմ կարծիք, ունեմ կասեմ, պետությունը մտածել է, որ նրանց
պաշտպանված դաշտում տեսնի դիտարկի, օրինակ, բացատրեմ միտքս։ Եթե ասենք դուք մի օրինակ էլ բերեցիք, որ ասենք թե ծնողները գնում են աշխատանքի կամ մի այլտեղ, դուք ուրեմն բերում են երեխաներին, որ դասերը պատրաստ են կամ ընդհանրապես պահեն երեխաներին, հետևեն, որ նրանք աշխատանքը վերջացնեն կամ տուն։ Պատկերացեք մի դեպք, որ այդ երեխան, ասենք թե ինչով առողջական խնդիր ունի, կամ ինչ-որ պրոբլեմա առաջանում, եւ ծնողը եւ ձեր միջեւ, ովքեր ծառայությունա մատուցում, պրոբլեմա առաջանում իրավական։ Այսինքն դուք մի ծառայություն եք մատուցում, որ օրենքով կարգավորված չի, իրավապայմանագրային հարաբերություն չկա։ Այդ դեպքում խնդիր առաջանում։ Հիմա անձամբ ես առանձնապես շատ կողմ չէ, որ կոշկակարների հետևից, կրկնուսույցների հետևից, չգիտեմ, հանդիսավարների հետևից, պետությունը շատ կտրուկ ուշադրությամբ հետևելով գնա, բայց որ պետք է այդ դաշտը կանոնակարգել, որ կողմերը պաշտպանված լինեն, քաշքշուկների մեջ չներ իրար հետ, դա էլ է փաստ, այսինքն ինչ-որ լուծում պետք է արինու ամենայնիվ, պետությունը ասում է եկեք, դուք հարկային բան գործակալ չեք, արտոնագիր ձեռք բերեք, լիցենզիա չի, սա այն լիցենզիա չի, որ հատուկ ստուգում են, որակավորումը բանը, վճարում եք մի ամսվա համար, վեց ամսվա համար, վճարում եք ասենք մի տարվա համար, ձեռք եք բերում այդ արտոնագիրը, ցավակի ֆինանսական հարաբերություններն են կարգավորում, և սկսում եք ձեր գործնեությունը անել։ Հիմա այդտեղ եթե չեմ սխալվում, դիտության կրթության նախարարության հանրակրթության վարչության պետներ, Արմեն Եղազարյաններ, որը օրենսդրության զարգացման կենտրոններ ներկայացնում, եւ այլոք, ուրեմն հիմա այդ օրենքը ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովում քննարկվել է եւ մտել է օրակարգ, բայց առայժմ ձգձգվում է դրա քննարկումը, որտեղ տասնյակ հազարավոր մարդկանց է վերաբերվում։ Ես այն կարծիքին եմ, որ պետությունը վերջի 2-3 տարիների ընթացքում այսպես շատ չէր գնում այդ գործնեության տեսակների հետևից, ասեմ, օրինակ 14 թվականին այդ ոլորտներից հավաքել է ընդամենը 50 միլիոն դրամ հարկ, ընդամենը, այսինքն շատ քիչ, այսինքն թողում են, որ ազատվեն, բայց հիմա պետությունը որոշել է, որ այդ հարաբերությունների կարգավորման գործառույթը, ուրեմն հանձնի, պատվիրակի տեղական համայնքների, եւ այդ փողը գնա տեղական բյուջե, որ ասենք եթե գյուղում կա կոշկակա, այդ գյուղապետարանը գիտի նրա տեղը, այսինքն սենց մի քիչ բան, բայց հենա որտեղ լուրջ խնդիրներ կա, հարցականներ կա, կարծում եմ մենք հաշվի կառնենք, ես շատ եմ լսել այդպիսին այդ դժգոհություններ, կարծում եմ ազգային ժողովում այստեղ նստած են նաեւ մեր գործընկեր պատգամավորները, մենք շահագրգիռ եւս քննարկում կունենանք, որ ճիշտ լուծումը գտնվի, այսինքն երկու խնդիր կա, մեկը արձանագրում ենք, որ պետությունը չի ուզում շատ հարկեր տանի, բայց պետությունը ուզում է պաշտպանի այդ հարաբերությունը, պաշտպանված լինի, բայց ո՞ն է պրոբլեմը, ի՞նչն է պետք պաշտպանելը։ Ասեմ, ես նոր ասեցի, չէ, ես մի րոպե ասեմ նորից օրինակի վրա։ Ես հասկանում եմ, որ մեր երկիրը լրացուցիչ եկամուտներ ապահովելու խնդիր ունի, բայց եկեք այն դեպքում ցցու 5 օրինակ ցույց տան, որ այդ կրկնուսույցների պարագայում տեղի ունեցել այսպիսի խնդիր, որը չկարգավորվածության արդյունքում հանգեցել է մարդու իրավունքների խախտմանը կոշկակարության ոլորտում, սա մյուսը, սա մյուսը, սա մյուսը, սա։ Բնակ իմ սուբյեկտիվ կարծիքն իհարկե այսինքն որոշողը բացառապես ես եմ, պարոն Լեկունյանը մեզ ասեցի չի, բայց սոցիալ-տնտեսական այն պայմաններում, որում այսօր ենք մենք գտնվում, գոնե մարդիկ, ովքեր ինքնաբավ են, կարողանում են ինչ-որ մի բան անելով ընտանիքի գլուխը պահել, չգիտեմ, որ կարողա նպատակարման իրենց էլ հարկեր, դա ինչի կբերի, ես չգիտեմ, մարդկանց չեմ շեմում, գիտեք մի բան ասեմ, ինձ թվում է դատապարտված է չլինելու, երբ որ մենք իր սերունդը եւ ավելի տարիքով մարդիկ լավ են հիշում խորհրդային տարիները, եւ որ ֆիլմ բաժինը դարձել էր դերսակների, կոշկակարների, սապուշների բոբոս, թույլ չէ, եվ դա իրեն չէր արդարիսկ։ Եվ եթե այսօր կա այդ խորհրդային վարչալական երկրի նկատմամբ բողոք, իսկ սրտե, որ մարդիկ ինչ դժգոհել են, մինչև այսօր այդ դժգոհությունը մարդկանց մեջ նստած կա, որ ֆիլմ բաժնի տեսուչը դարձել էր բոլորի ահու սարսափը, մոտոր վերանորոգողի, շարժ վերանորոգողի, չգիտեմ, դժող փչողի եւ այլ, հիմա ծնայնագործություն, հիմա այո, ունի պետությունը խնդիր հարկեր հավաքելու եւ շատ ավելի հավաքելու, քան կարողանում ենք, բայց լիովին համաձայն եմ պարոն Մանյանի հետ, որ եթե կան մարդիկ, որոնք ինքնաբավ են, կներեք այս արտահայտության համար, նրանց հետ ընդունել պետք չէ։ Հիմա նկարիչը նկարում է, նկարը նկարում, վաճառում, ով կարող է որոշել, նա որ ներքով, ինչքան է ներքի վրա ծածկվել, ինչքան է շրջանակի վրա ծածկվել, լավ, այդ բոլորը որոշեցինք, ով իրավունք ունի գնահատելու գեղանկարչի տաղանդը, հողով, որ իմանա ինչքան
ծախսեց։ Ինչքան օգուտ ստացավ, ինչքան պետք է տա։ Ինչքան անգամ վիժներ։ Ես դրամատուրգ եմ նկարիով։ Գրում եմ պիեսներ։ Եվ մի պիեսը բեմադրում եմ։ Ես հարկ եմ տալիս։ Այսինքն տոկոս էինց հասնում, հարկ եմ տալիս եւ այերինակին, որը նաեւ վարկատու է պետությանը։ Իսկ ես վերցնում եմ վարկը տալի պետությանը։ Ինձանից չէ, եթե վերցնում են, դուրս է գալի, որ կրկնակի վերցին գործի համար։ Այսինքն օրենքը դեռևս հստակ չէ եւ ինձ թվում է, որ դա աստված լինի այնպիսի պայմաններ, որ մենք ինքներս ցանկանալի մտնենք այդ հարկային դաշտ, ավելի ազատ ու այսպես հպարտորեն, որպես քաղաքացի մեզ դրսևորելու, բայց դա շատ դեռ շատ չէ։ Պարոն Խալացյան, դուք ճիշտ եք մեկնաբանում, ես համաձայն եմ, չեմ ուզում շատ այս թեմայի շուրջը մենք ծավալվենք, երեկոյի արվեստի միուսը անցում կատարենք արվեստին, բայց ուզում եմ զուգահեռ անցկացնեմ, որովհետև իմ գործընկերները նաև կապացուցեմ, որ սպերային տնտեսության մասին շատ է խոսվել, բայց մենք էլ փոքր ինքնաբավ մարդկանց աշխատատերը չփիշփոթենք խոշոր ձեռնարկատիրության հետ, ֆորմալ առումով, եթե դու ինչ-որ մի ծառայություն ես մատուցում, փող ես տանում, դա ոչ մի եկամուտ ստացան, ոչ մի ձեռնարկատիրություն, բայց քանի որ մենք կայուն պայմաններում չենք, պետք է թողել մարդիկ, որ իրանք շնորհքով ստեղծել են աշխատատեր, իրանք իրանք յուղով տապակվեն, ու այդ եկամուտը ստանան։ Հիմա մի օրինակ եմ ուզում զուգահեռ անցկացնել խոշորի մասով։ Տարիուկես 2 տարի առաջ մենք ընդունեցինք օրենքներ դրոշմապիտակների մասին, օրինակ ջրերի, հյութերի, գարեջրի, հիմա արդեն դա ավելի լայնացվել է դրա շրջանակը։ Մի բան եմ ասելու չզարմանաք, գիտեք ինչքան աճեց այդ ոլորտների շրջանառությունների պաշտոնական, 2.5-ից 3 անգամ, ասենք պարզվեց, որ մինիմում 2-2.5 անգամ պակաս է շրջանառությունը, այդտեղ ես համաձայն եմ, որ այդ դրոշմապիտակները, որ դնում են, հարկային է տալիս է դրոշմապիտակներ, գալիս է խանութ իրացման ժամանակ, կա պիտակ, ասենքն պիտակից դուրս ապրանք չի կարա լինի, պատկերացնում եք ինչ, ասենքն մենք հաղթահարեցինք այդ փուլը, ինչ որ առումով, հիմա դա արտադրությունն է ինքը մեծ, հա, ասենքն չէ, ես ուզում ասեմ, որ սվերի մասով եմ ասում, հասկանալի, ասենքն չշփոթենք այդ փոքրը, որ դա այն տարիներին ստեղծեց ռապիս կոչվող ժողովրդն այդպես ասում, հիմնական ռաբոչը ես ուզում, չէ, ոչ, ռաբոչը իսկուստը Ռաբոտնիկի իսկուստը, ռաբոտնիկի իսկուստը, որպես այդպեսին գրվում էր թաղման բյուրոների հարապատասխան կատարիչները իրականացնող սենյակի վրա։ Շողուտ էր այդպես է, 70-ական թվականներ վերջին դայենց այդպես են կոչվում։ Պաշտոնական անունը ես չգիտեմ, կներեք որացի ռաբիս, ստեղծվեց հիմնարկություն։ Դուք ոչ պաշտոնական ասում եք։ Այդ հիմնարկը, որտեղ այսպես է, ռեստորաններում կատարվող երկերը պետք է հեղինակներին հոնարար չէ։ Չգիտեմ արսանիկներով կատարվող երկերը, բայց դա բերեց ավելի ստվերային միջակներ։ Իմ ընկերն աշխատում էր հեղինակային իրավունքների կոմիտեում, այսօրվա հեղինակում, եւ ինձ ինչ էր ասում։ Մտավոր սեփականը։ Հա, ասում էր, շատ չգիտեմ, ես երկեր ունեի իմ տեքստերով, որ կատարում էր։ Քո երկն է երկի հարսանիկում ռեստորանում, թե Շերամի։ Արի քո երկերը հոնարար ստացի։ Հոնարար ստանում էի 50։ Ճիշտ հասկացա։ Ասի 50-50 է։ Որը 60-40 չէ, 50-50։ Հա։ Բերես մի նոր չարաշա համար։ Պետք է նաև սերովիտ են, իսկ կարող եմ ես էլ հարցնել։ Իհարկե, միան բոլորս են կարող։ Նա, միչև հարցնես, ես կուզենայի մի քիչ միշտ, բայց ձեզ ասել բարի գալուստ տերմին կար քաղաքը։ Գալուստը մեծ ապարողը թե փոխանցապարողը։ Հարցնեցի գալուստ Գալստյանը, արցակագի գալուստ Գալստյանը ունեի։ Նայած ու նկատի ունեմ։ Ոչ մեկի։ Մենք անձերի դեմ չեն պայքարում, մենք համակարգ ենք։ Քանդալերով սարի գալի հրեկան ուջախում է։ Ուրեմն ինձ ձախ գերանկարիչ Փափագալոյանն է, նաև կերպարվեստի թանգարանի տնօրենը, այստեղ է հորովել երկիպարի, ազգագրական երկիպարի համույթի գեղարվեստական ղեկավար և ներքիչ Արմեն Ներսիսյանը, Ռուսակից Հարվարդին արդեն ասացի, Սերգեյ Մելիքյանը, տեխնիկայի թատրոնի գեղարվեստական ղեկավար, Արայլսի Լևոնցու տնօրեն և հորովելի վետերան, ուրեմն Հայկ Լևոն Դերցյանը, բանասեղծուի Լենա Անթարանյանը, Կարույն է Գալոյանը, գեղարվեստական, գեղագիտական դասերակցության մեր կենտրոնի երկարամյա տնօրեն, ես էլ ձեզ ծառա Սամվել Խանեսյան դրամատուրգ։ Ինչ լավ ոչ ասեցի։ Հիմա իմ հարցը, սիրելի օրենսդիրներ, հարգելի բարեկամներ, ինձ բոլորին չի հետաքրքրում, ում են տալի վաստակավորի կոչը, այդ մասի չի հասկանում։
Այլ այն, եթե ժողովրդական արտիստին տալիս են ժողովրդական կոչումը, նա որոշակի գումար է ստանում։ Գրողներին տալիս են մշակույթի վաստակավոր գործիչ, գիտնականին տալիս են վաստակավոր գիտնական, գիտության վաստակավոր գործիչ, բժշկին վաստակավոր բժիշկ, նրանք ժողովրդականի կոչում ստանալ չկարող։ Այսինքն անարդարություն կա այդտեղ, ինչքան ուզում ես լավ գրող եղիր, ինչքան ուզում ես լավ գիտնական եղիր, մի նոր աստղ հայտնաբերի, չգիտեմ ինչ, դու վաստակավորից այն կողմը չես կարող, ժողովրդական չես կարող լինել։ Հիմա հարցը գումարը չի, ճիշտ հասկացեք, հարցը այստեղ անարդարությունն է։ Ստացվում է, որ վաստակավորի կոչումը միայն կոնիկրոլոգում մեկ նախադասություն է վերացնում, ՀՀ մշակույթի վաստակավորը։ Պայմանական բնույթ։ Գոնե պայմանականորեն ասեմ, գիտեք ինչ, թոշակին 3000 դրամ բավերանում։ Չէ, իսկապես եմ ասում, գիտեք, առանց հեգնանքի եմ ասում, կամ ասեմ, գիտեք ինչ… Բայց չէ, մշակույթի վաստակավոր գործիչ։ Չէ, չէ, չի ավելում, ես էլ իսկում է մշակույթի մի քիչ անարդարություն կա, մանավանդ մշակույթի աշխատողները, եկեք ճիշտ խոսենք, ես և մենք բոլորս մշակույթի բազմաթիվ աշխատողներ գիտենք, գրեթե բոլորին, ես չեմ գտնում, որ մեզանից մեկը հայրենասեր չէ, պետականամեկ չէ, այսինքն մեր ժողովրդի շամին չեն մեր պետության, ինչ է այդպես անարդարություն, խոսքը գնահատանքի մասին, մենք ուզում ենք մեր վրա, մեր պետության հոգատարությունը զգանք, մենք արքը հետ փոխենք, Բարձատրվում էր եվ էլի այդ բաներից, ոգտվում։ Ես հասկանում եմ մեր պետության միջակը, հասկանում եմ նաև այն շատ ներողություն գրող գովաճը։ Ես եմ նկարիչների միջան անդամը, եմ գրողներ, եմ տատիրական գործիչների, եմ ժողնալիսների։ Ուզում ես են երեխուպես, որ քո հայրը միլա բանեսարի ասի ապրեստանը չի։ Հիմա ես հիկա բանարած մարդ եմ, վաստակա շատ երկրից նախագահան է ինձ տվել, ես հապարտ եմ դրան, նախագահան իմ ձեր կսեղմունը տվել այդ կուչումը, իստրում է, որ պետք է որենց դիրները այդ մասին ենք։ Հալվիա, իտին Եսայան բարում վարմանյան իսկապես ենք միատ վերի այմ ասալոր ենք։ Հիտին ասաց մի կիչ այլ կարծիք ունեմ, կարող է իմ կարծիքը հիմա, որ հնչեցնելու մեր մտավորականությունը, որ խոշոր հաշկով երկրի ուղերն է, երկրի առաջ տանող, նոր մտքեր գաղափարներ ծնող շերտը, առանձնահատուկ վերաբերմունքի արժանացել պետության կողմից և ճիշտ արվել, դա փաստ է։ Բայց եկեք նաև չմոռանանք մեկ ուրիշ հանգամանք, ես բացարձակ չեմ վիճակում, եթե պետության հնարավորությունները ներում են, հավելանճարի տեսքով ոչ միայն տարբեր ոլորտներում նման կոչումներ ունեցող մարդկանց վարձատրելու, այսինքն լրացիչ վարձատրելու կարևորությունը, այլ նաև սոցիալական տարբեր խնդիրներ ունեցող ուրիշ շերտեր կան, հատկապես գիտնականների պարագան, ես կարրազանցնեմ, որ պետությունը ադեկվատ ֆինանսապես փոխհատուցի, բայց տեսեք սովետական շրջանում դուք ինձանից հաստատ շատ լավ գիտեք, որ նույն ձեր թվարկած կառույցները, գրողների միություն, նկարիչների միություն, կոմպոզիտորների միություն եւ այլն եւ այլն, խոշոր հաշվով իրենց մեջ ամփոփելով նաեւ շատ վաստակա շատ մարդկանց, այնպես չի, որ ձևախեղումների չեն ենթարկվել։ Հիմա տեսեք, հասարակարգը փոխվեց, մեկ այդ ինստիտուտները ժառանգաբար ստացան, միանգամից այդ ինստիտուտների հանդեպ պետությունը վերաբերմունք չէր կարող փոխել, որովհետև իներցիայի խնդիր կար և նաև այդ միջոցով մտավորականությանը ավելի կոնսոլիդացված պահելու խմբերին առանձին մշակույթի ոլորտի, ասենք արվեստի և այլը հասիական օգնություն ցույց տալու, այս ամեն ինչ եղա։ Օրինակ իմ կարծիքը, որ ասեցի վախենում եմ սխալ հասկացել, ես օրինակ ինքս չգիտեմ, նման միությունները ստեղծան գործական,
Որքանով ազատ շուկայական տնտեսությունների պայմաններում, երբ հասարակական հարաբերությունների բնույթը փոխվել է, ծառայում են իրենց այն նպատակին, որոնք մենք ենթագիտակցորեն հասկանում ենք։ Կներեք օրինակ, ժուրնալիստների միություն օրինակ, շատ հարգելով հարգարժան Տիկին Աստղիկին, բայց ի՞նչ է, կամ նկարիչների միությունը, կամ մյուսը, այսինքն արդյոք այն ֆունկցիաները, որ ի սկզբանե կանոնադրապես ֆիքսված են, եղել են խորհրդային ժամանակում, հիմա դա կա։ Ըստ իմ կարծիքով, կա հարց։ Այդ հարցը բարձրաձայնելը մի քիչ վտանգավոր է։ Ես ուղղակի ուզում եմ սա քննարկել, բայց խոսքը միջին մասին է, այո։ Այո, խոսքը միջին մասին է։ Հայաստանի հարաբերության մշակույթի վաստակավոր գործիչ, վաստակավոր գիտնական։ Ինչ է տալիս դա իրականում, ո՞նց է վերաբերվում։ Ասենք ես կարող եմ մի քիչ հատ հեղափոխական թվային մտածումը, նախապես ներողություն խնդրում բոլորից, ովքեր որ հակառակորդի ունեն, բայց օրինակ իմ համեստ պատկերացումներով, երբ որ մարդուն ասում են ժողովրդական արտիստ, դա ես չեմ կարծում, որ ինչ-որ մի հանձնաժողով պետք է նստի մասնագիտական, ճիշտ կամ սխալ որոշում կայացնի, դուք ժողովրդական արտիստ եք, թե ոչ։ Իմ կարծիքով, օրինակ արևմտյան աշխարհում կներեք, չկա այդպիսի մեխանիզմ, չկա այդպիսի բան։ Եվ ասենք կինոյի լավագույն վարպետները նույնիսկ համաշխարհային կինոյի, ասենք Չարլի Չապլինը, մյուսը, իրենց երկրում այնպես չի որ ունեցել են վաստակավոր աշխարհում, սա խորհրդային մի քիչ, խորհրդային երկրից է կացած, ներողություն, բայց կա պետք է վերացվեր դա։ Ինչպես ես մի վարկանացի մի նոր է խոսքը, պատկանել եք այդ ինստիտուտները, որ երկրի նախագահը այդպես մեծ շուկով տարիս է ժողովրդականի կամ մասնագիտություն, պետք է բարի լինենք նաև գնահատենք այդ մարդկանց։ Շատ լավ։ Ուրեմն դուք ճիշտ եք ասում։ Ես հաշվում ճիշտ եմ։ Բայց քանի որ մենք անցումային փուլ, այսինքն խորհրդային տարիների զեկող, այսօր մենք ունենք դոկտոր պրոֆեսորներ խորհրդային տարիների զեկող, տարբեր։ Մենք ունենք ակադեմիկոսներ զեկող, նույնն էլ վաստակավորները եւ այլն, չէ՞։ Հիմա պետությունը պետք է իր քաղաքականությունը ճշտի նրանց նկատմամբ, պետությունը հիմա երևի ճշտման փուլում է, եւ ես առնում օրինակ, որ Սամվելը ասեց, ուրեմն համաշխարհային կալիբրի, ասենք, տարբեր դերասանների եւ գործիչների մասին, այնտեղ կան ընդունված բաներ, օրինակ Օսկարը, ասում են, այսքան Օսկարը ստացել, հա, իրաց ոչ չափանիշներ է գնահատման, այո, եւ այլն, ասենք մենք էլ կամաց-կամաց մի գտնենք այն արժե համակարգը, որով գնահատվում են, ժամանակ է պետք որ անցնենք, բայց ձեր հարցը տեղինա ճշգրտել, հա, հարցը տվեցի այն առաջի հարցից հետո, եթե մենք հարկ հավաքելու Համադայից ինչպես էր քոչում հանդիսավար գցում ենք հանակների վրա, ապա ոչինչ շատ չի դուժի, եթե համակների վրա գցենք նաև վաստակավորների վերաբերմունք ցույց տալու հարցը, այսինքն Վանաձորում մատների վրա կարելի հաշվել վաստակավորների համակների, նույնը Գավառում, նույնը Ալավերդում կամ բանում, Երևանում գուցե մի քիչ շատ, դրանք այդքանը շատ չեն ամբողջ հարաբերություն, հիմա շատ քաղաքապետարանները, գողապետերը Հանրությունն է գնահատանքը տալիս, ոչ թե պետությունը։ Պետությունը ընդամենը կարող է կարգավորել այն ամենը, ինչը կարող է խնդրը առույթ դառնալ, ենթադրենք արվեստագետների համար, օրինակ կոպիրայթը պահելը, սեփականության իրավունքը պահելը, հեղինակային իրավունքը պահելը, շնորհակալություն։ Իսկ մնացած հարցերում պետությունը չպետք է միջամտի, ոնց որ դուք եք ասում։ Պետությունը ընդհանրապես պետք է կարգավորի,
մենք այլ հնարավորություններ ունենք, ինտերնետ ունենք, գիտեմ, մեդիա ունենք, շատ զոր ենք, բայց այնպես դոսեր ձեր, որ երբ ռուսը վերաբերում է այս կամ այն օրենքներից սկսած հարկեր հավաքելուց, մենք որոշում ենք, որ երկիր արդեն 21-րդ դարում ենք, եւ պետք է այսպես վարենք, եւ շատ հարցերում ես համաձայն եմ ճշտ։ Իսկ երբ որ խոսքը վերաբերում է պետությունը, պետք է ինչ-որ բան անի իր քաղաքացու համար, այն էլ առաջավոր քաղաքացու։ Համիչապես հիշում ենք, որ դա 20-րդ դարից է։ Տեսեք մի բան եմ արձագանքում, օրինակ, համաշխարհային նշանակության տնտեսագետների մասին, չէ՞, մենք գիտենք Աջեմոգլուն։ Աջեմոգլին դա աշխարհի վարկանիշային ցուցակում 9-րդ տեղում է, ո՞նց է որոշվել։ Որոշվել է, թե մյուս հայտնի տնտեսագետները քանի անգամ են հղումարել Աջեմոգլուի աշխատանքներին։ Դա գիտության մեջ է, ինչքան են հղումարել։ Հիմա դրա դրանից ի՞նչ է բխում, որ աճուղակի մենք գիտենք, որ աշխարհում ընդունված է, որ բայց դա ինչ-որ հատուկ ոչ փոչում է, ոչ մրցանակա, կարող է 2-3 տարեկոց տեղը փոխվի, բայց հղում անելը դա գիտության բնագավառում կարևորագույն, ուրեմն գնահատման մեխանիզմ է, գործի դրա։ Կներեք, կարևոր խոս բացվեց ստեղծագործական միությունների մասին, ասեմ ձեզ հետևյալը, որ բոլոր ստեղծագործական միությունները այսօր ՀԿ-ի կարգավիճակում են։ Դրանից շատ բարձր։ Ինչքանով է դա ճիշտ, երբ որ այսօր մենք նայում ենք, խոսում ենք, պարծենում ենք, հպարտանում ենք մեր ավակ սերնդի առած գործերով, ստեղծագործական աշխատանքներով, դա կոմպոզիտորներ կլինեն, նկարիչներ կլինեն եւ այլ եւ այլը, եւ այսօր բերել այդ ստեղծագործական միությունները հավասարացնել ՀԿ-ների կարգավիճակին, 3 հոգի կարան փողոցի ես կոմիտեյան կողմից միանան մի հատ ՀԿ ստեղծեն եւ նրանց իրավունքները, եւ այդ հսկա ստեղծագործական միությունների, որ եւ քանակով եւ որակով հզոր են այսօր, ասենք նկարիչների միությունը 1500-ից ավել բանտամունի, որոնք ստեղծագործում են, որոնք բան են թողնում այս երկրի համար, թողնել այդ երեքի նույն իրավունքների մակարդակի ու չափի մեջ, ոնց քանով է դա ճիշտ։ Սա մեկ, երկրորդ հարցս, ուրեմն ստեղծեցինք մեր ինքնուրույն պետությունը, այդ ժամանակ բոլոր արվեստանոցները նկարիչներին շնորվեց որպես սեփականություն։ Այսօր զարմանալի բանը, նկարիչների ուրեմն արվեստանոցները քառակուսի մետրը ունի մի այնպիսի գին, ինչպեսին ասենք որևէ մեկը ինչ-որ արտադրություն կամ ցեխա դրել։ Վաճառքի գինը։ Չէ, Վարձակալության գինը։ Ինչու՞ նա բանը։ Ստեղծագործող մարդը, նկարիչը, ստեղծագործում է իր արվեստանոցում, բայց այնտեղ արտադրություն չկա։ Օրինակ ներողություն ինչ գին է, մի հատ ասեք, որ դա կարևոր է։ Կարող է 50 դրամ, կարող է 5000 դրամ մետրը, մոտավոր։ Ես հիմա չեմ կարող այդ գինը ասեմ, բայց շատ բարձր գին է, գիտեմ, որ շատ։ Գույքը ուրիշ բան է։ Գույքը բոլորը վճարում են, դա կապ չունի ինչ ես անում այնտեղ։ Բայց բնական արվեստանոց ինչու՞ անում գինը վճարում գույքը։ Բնակարաններին շատ ցածր է գույքը, համապատասխան հասարակական։ Բայց արվեստանոցը շատ բարձր է։ Բնակարանների ինչի՞ պիտի բնակարանների չափով չլներ, նույնը արվեստանոցը։ Շատ չափ։ Իքեն ասում է չափով է։ Չէ, չէ, չէ։ Այսօր արվեստանոցների գույքը շատ-շատ բարձր է, քան բնականին։ Որովհետև նրանք համարվում են հասարակական տարածք, միգուցե ոչ թե բնակելի, այսինքն նրանց նպատակային նշանակությունը այլ է, եւ իսկապես դա հարց է, պետք է քննարկենք։ Եկեք հասկանանք, այնտեղ արտադրություն ցեղ չի դրված։ Չտեսեք, ասեք նկարիչը իր արվեստանոցում ստեղծագործումը, դրա հասարակական նշանակությունը ո՞րն է։ Այսինքն դա եթե միշտ մնալու է արվեստանոց, մի այլ բան է, բայց եթե ինքը ուրեմն տվյալ փուլում է, իսկապես դա հասարակական մտածել, բայց այսօր դասակարգումը տենց է, հասարակական եւ բնակելի, ուրիշ դասակարգում չունենք։ Չէ, դա կարող անընդհատ փոխվի, էլի։ Այդ մի րոպե ասեմ, դուք շատ ճիշտ եք, ուրեմն նշանակության փոփոխությունը ոչ միայն տարածքների, այլ եւ հողի, դա լինում է կառավարության որոշմամբ, տվյալ ներողություն, քաղաքապետի որոշմամբ։ Այսինքն որ եթե Երևանում է նշանակություն փոխելը, քաղաքապետը պետք է որոշում կայացնի։ Այսինքն ընդհանրակարգ կա, բայց որ պետք է մտածել, անդրադառնալ դրան, որպեսզի այդ ոլորտը ավելի գրավիչ լինի, ավելի ընկալելի լինի, համաձայն եմ։ Այսուր շատ-շատերը ասեմ ինչ են անում արվեստանոցները,
դիմում են գրում, ասեն քաղաքապետին Երևանում ենթադրեն կամ յուրիշտը, որ ես արդեն բնակվում եմ իմ արվեստանոցում եւ խնդրում եմ ընտրեք իմ տարածքը որպես բնակելի բնակարան եւ այդ վարձը իշնում է շատ ցածր մականը։ Դուք գիտեք հերախոսների մեջ ինչ տարբեր, եթե բնակելի հերախոսի, այն ստացիոնալ հերախոսի ամսական բաժանորդավճարը 1100 ա, գիտեք ինչքան է երկար, 4800 դրամ է։ Գիտեմ, հա գիտեմ։ 4800։ Հիմա աբսուրդ է։ Հա, հիմա ստացվում է ամերիկան իհարկե մարկանց իշունը կամաս վական ստիպում են որ ձևեր կտնեն, խափեն, շրջանցեն, ինչի համար։ Բալեր ես առաջարկեմ, հարց կլինի, առաջարկը կլինի, նաև ասա առաջարկա, ուրեմն ես շրջելով ասենք համերգային հյուրախաղերի գնալով շատ երկրներում եմ եղել եւ ընդդուպ մեր հարևան կոչեցյալ երկրում եմ եղել, Թուրքիայում, որտեղ անգամ չի հնչում հայամետ հայկական երաժշտությունը շուկաներում կամ հեռուստատեսության կամ։ Ես իմ ցանկությունն է, որպեսի, ես որպես անսամբլի ղեկավար եմ ասում հայ ժողովրդական արվեստի, ես կուզենայի, որ մեր օրենսդիրները մի որոշում անեն, որ Հայաստանի տարածքում թող շուկա լինի, թող պրոպագանդա չլինի օտարամետ երաժշտությանը։ Ես կուզեի, որ այս հարցը պետականորեն բացանա, որովհետև Ժորժ ջան, ճիշտ է։ Այո, եւ ածանցելով ձեզնից մի բան եմ։ Այո, մենք բրավո, եւ մի բան եմ։ Ամեն անգամ Երևան գնալուց եւ այս ռադիոն միացնում եմ։ Չերաշենի, ոլորապտույտից հետո մենակ թուրքերն ասեն։ Ռադիո։ Պետք է խնդրի։ Գերե, մի բան պետք է մտածենք։ Զորացնելը պետք է։ Իսկ մեր ավանդամը մերով զբաղվում է։ Պայքարի կարիոցն է։ Մենք զորնել ենք, որ չի կարելի, բայց ասես, եթե դու ասենք իսկապես շատ հետաքրքիր թեմա։ Դուք գիտակցեք օտարից, դուք օգտագործեք ինչ տերմին, բայց ասենք օտարամեծ, եթե հնչում է։ Ուրեմն ես ասեմ, ես դեմ եմ այն երաժշտությանը, որ Հայաստանում հնչում է, թուրքական երաժշտությունը, պարսկական, թեկուս, ես կուզենամ թեկուս պարսկերեն հնչի, հենց պարսկերեն լեզվով, բայց ոչ թուրքերենը, հայերեն ինչ-որ բաներով ու այդ թուրքական ձևի։ Չգիտեմ, ժամանակին հենց նույն թուրքիան, պայքարել է, ես հավաստի գիտեմ, որ պայքարել է հենց այդ ձևի, ես ուր ինքը իր արվեստը բերել է, արվեստ կոչեցյալը բերել է, ինքը ցույց է, բայց մենք գնում ենք դեպի ժամանակներից համար։ Այսօր ցածով սրտի մեր հայ ժողովուրդը թաղումներն անում են հայկական երաժշտության տակ, հարսանիքները թուրքական։ Դա ցավը։ Դա այսօր մեր հայ ժողովրդի ցավն է։ Այսօր ես դրա մասին մի փոքր անդրադարձած եմ ոչ։ Այ պարարվեստը ստեղ է կարևորվում։ Եթե ունենք, ես ճիշտ եմ գտնում, դպրոցներում որ լսում են պարտադիր պարարվեստ, եթե տարեկան 12 ամյա կրթությունը անգամ մեկ հայկական պար տարեկան երեխա սովորի, նշանակում ամեն հայ երեխա 12 հայկական պար, իսկ այդ պարը կթելադրի նաև այդ մշակույթը, այդքան է թուրքական բաների տակ հաստատ sense չես պարելու, իհարկե դե դու պարել գիտես, այդ պարելը այլ երաշխիքն չի լինում, պիտի արդեն նաև ազգային երաշխիքն չի, իսկ մեկ ինքներս կբերենք մեր մշակույթի առողջությունը, շատ ավելի խորը երևույթ է ինքը, այսպես ասենք էլի, Թուրքիան ժամանակին ուզում էր դադարեցնել քրդական մշակույթը, անգամ քրդական լեզուն։ Քրդեր են խոսելու համար մարդկանց դատում էին ուղղակի։ Եվ այդ ժամանակ Հայաստանի ռադիոկայանները սփռում էին դեպի Թուրքիա քրդերեն հաղորդումներ եւ քրդական երաժշտություն։ Եվ այն, որ քրդերը պահպանվել են, ոչ Պարսկաստանն է դարել, ոչ այլ հարակից երկրներ, դա արել է Հայաստան։ Եվ որ քրդերը պահպանվել են, նրանց մշակութային ինքնությունը ինչ որ չափով մնացել է, եւ այսօր էլ վերարտադրվում է, արդեն նրանք իրավունք ունեն անգամ դատարան խոսել քրդերեն, Թուրքիայից մի քանի տարի առաջ օրենք ընդունեցին, դրանով նրանք պարտական են երևի, որ իրենք վերջնականապես չեն փորձել իրենց ինքնությունը, հայերի եւ հայկական կողմի այն խորագիտական հաշվարկին եւ այն հերատեսությանը, որ այդ ժողովրդին չզրկես վերջնականապես իր ինքնությունից, որտեղ նրանք տարբեր տեղեր ընկել են այդ հարվածների տակ, սա մեր ազգի բացառիկ բարությունն է, որտեղ
մենք լավ գիտենք, որ քրդերը խաղացել են էլ ինչ-որ դեր, ասենք գենոցիդի ժամանակ, մեծ եղեռնի ժամանակ հայկական, բայց ինչպես ասում են, ամենակարծր վերահսկողությունը ներումն է, որը տալիս է մեծ ժողովուրդը միայն։ Հիմա այստեղ ինչ վերաբերում է թուրքական երաժշտությանը, շատ բարդ անգամ նրան թուրքական կոչել է, երևի նա սինկրետիկ ինչ-որ մի բան է, որտեղ բուն թուրքական երաժշտություն ասածը, չէ, ինչ-որ բաներ, ասենք թուրքմանական, թուրքմենական տարածքներում, որոնք պահպանվել են, նրանք չեն խոսում այն մասին, որ այսօր այնտեղ գոյություն ունեցող երաժշտությունը հենց թուրքական երաժշտությունն է, բայց այստեղ մի բան լավ պատկերացնենք, էլի ես կուզենայի, որ այնուամենայնիվ մեր ազգը շատ լավ հասկանար, Թուրքիան պետությունն է, որը իրականացրել է միշտ հակահայկական քաղաքականություն։ Նա հայ ժողովրդին համարել է ախոյան, համարել է թշնամի։ Եվ թշնամուտ հաղթելու կարևորագույն ցուցանիշը, երբ որ թշնամիտ ընդունում է քո մշակույթը։ Ոչ թե այնա, որ դու ռազմի դաշտում հաղթում, մի օր կարող է հաղթես, մյուս օրը պարտվես, մի անգամ կարող է գրավես ինչ-որ տարածքներ, հետո հետ խլեն, բայց մշակութային ինքնության խեղումը, պարտադրանքը ուրիշի, առավել ևս նրա ընդունումը առանց պարտադրանքի, ինքը բառից բուն իմաստով խորը կապիտուլացիա է։ Այսինքն շատ լավ հասկանանք, էլի, ես չեմ հավատում իհարկե, որ այդ կաճառը հնարավոր է մթագնել, ես դրան չեմ հավատում ուղղակի, որովհետև եթե վերցնենք մշակութային մեր ունեցվածքը, անգամ երաշտական մեր ունեցվածքը, եթե վերցնենք, մենք կարող ենք մրցել ամեն մեկի հետ, չկա այդպիսի ազգ, որի հետ իմ ազգի երաշտական ժառանգությունը մրցակից չլինի, բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ նա միշտ ինչպես բույսը խնամքի կարիք ունի, այսինքն այն ամենը ինչը մտնում է, եւ այս ֆունդամենտալ կողմնորոշումներ պետք է պարզենի, որ եթե դուք ընդունում եք թշնամաբար մեր հանդեպ տրամադրված պետության երաշտական ժառանգությունը որպես առօրյա, դուք փաստացի ընդունում եք մեր կապիտուլացիան որպես ազգ։ Պարոն Խաչատրյան, կարելի է ընդունել։ Կներեք, տեսեք, իմ կարծիքով ստեղ երկու էական հանգամանք կա։ Առաջին, մենք խոսում ենք երաժշտության մասին, ճիշտ է, ինքնին կարևոր է, այսինքն մեր ազգային երաժշտությունը, մեր ժառանգությունը երաժշտական, որքանով է այսօր ճանաչված, գիտակցված կամ շարունակվում, փոխանցվում։ Համանման խնդիր գոյություն ունի մեր հավատքի եկեղեցու հետ կապված, երբ որ խոսում ենք տարբեր կրոնական կազմակերպություններ գործունեության հետ կապված։ Տեսականորեն երկու ճանապարհ կա, որի մասին վեճ է եղել տասնամյակներ շարունակ։ Օրինակ ես անձամբ կարծում եմ, որ այդ խնդիրների լուծումը ոչ թե ինչ-որ բանի դեմ ադմինիստրատիվ այլ մեթոդներով պայքարն է արքելանգի տեսքով եւ այլն, այլ հակառակը՝ մյուս կողմից քո ազգայինը, քո հավատքի Այսինքն ճիշտ ճարապարհությունը ոլորտում, այո, ճշգրիտ քաղաքականությունը այդ ոլորտում, հաշվի առնող բոլոր հնարավոր Հիմա տեսանք սովետական բլուզման 100 պատճառ պատմաբանները նշում են, թե ինչպես եղավ, որ բլուզվեց։ Ինձ համար ակնհայտ է մեկ բան, ամենաառաջնային պատճառը որն է։ Դա կապիտալիստական աշխարհի այսպես կոչված երակայություններ, գոյություններ, որ իր գոյությամբ որպես այլընտրանք կամաց կամաց, սա իմ կարծիքն է, հասկանում ես, ես վերջերս հիշեցի մի բան, այսինքն ստացվում է, որ մենք եթե ուզում ենք մեր քրիստոնեական առաքելական դավանանքը շարունակի մնալ տիրապետող, մենք ոչ թե պետք է ամեն գնով, ամեն ճանապարհով վատաբանենք, պայքար մղենք մյուս կրոնական հոսանքների դեմ, այլ ճիշտ ներկայացնենք, բարձրացնենք մեր կրոնը, մեր համոզմունքները։ Եթե ուզում ենք մեր երաժշտությունը գիտակցվի, շարունակվի, պետք է բարձրացնենք մերը։ Վարչական մեխանիզմներով, մեկին վատաբանելով, դու խոմ չես կարող հասարակության բոլոր անդամներին պարտադրել, որ իրենք բարձր ճաշակ կապիտալություն ունեն։ Ճշգրիտ քաղաքականություն պետք է։ Եվ մի էական համաձայնել բան Խաչատրյան, կատարելատիպ հասարակության մտավորականության դեպքը կարևոր է, եւ դա վերում է շատ ծեծված, բայց շատ կարևոր ու չլուծված մի հարց է։ Ամենամեծ ամբիոնը եւ ազդեցություն թողնողը դա հերոստատությունն է։ Այսօր այդ խնդրում ձերաշխատում են, ամենահետադիմական վիճակը հերոստատությունն է, չհաշված երաշտական փոստարկղը, որը ռետրո է, բայց լավն է, բանը ժողովրդական երկրորդը, որ շատ բանտավ է։ Մեր քաղաքում Անահիտ այնտեղ է, եթե այնտեղ է թողա Գարանայի Անահիտը, որ պարող է, որով էլ ասապում, արդեն մեկ տարուց ավելի է ձեռնարկել հրաշալի մի գործ, իր մոր կարծեմ ստեղծած ՀԿ-ով Գարանայով, պարում ենք բոլորս, հատուկ մայկաներ, եւ
ուրեմն կազմակերպում է պուրակներում, հրապարակում, հարյուրավոր ջահելների, սովորեցնում են պարել, մագնիտոֆոնը միացնում են, ես նայում եմ ու հրշում եմ, ուրախանում եմ, որովհետև մենք պարել չգիտենք, այն պարարվեստի գիտակը այստեղ է եւ փորոմերի դիտակալությունը հարսանիքներում նայում եմ լացս գալիս ես բանը ես եմ բանը չի զեմ բայց շատ ճանաչ եք մենք երկել չենք ուզում ասել հա փորոմերի մարդ են հավաքված մի երկ կարող են բոլորով երկել երեք կարող նրանք ստեղծեցին մի լավ բան որ կարելի հավաքել մեկ հատ մարդը սրեն չեն ասում նրան չէ այո մենք չենք երկել ուզում եի ասածը մենակ եք երկել որ մեն առաջի հատվածը բոլորը Մի բան ասեմ, էլի, մենք ոչ երկել գիտենք հայերեն, ոչ էլ պարել գիտենք։ Պարոն Խալաթյանը որ ասում է, իրոք ընդամենը մի սովորական ՀԿ, բայց կարա անի այնպիսի մի գործ, որ մի ամբողջ հասարակություն իրանով անի եւ կարողանա այդ ժողովրդին պարել սովորացնի։ Դա հարցի մի կողմ, դա շատ գովելյա, շատ հզոր ՀԿ է։ Բայց մենք ինչու ոչ պարել գիտենք, ոչ երկել գիտենք հայերեն, որովհետեւ մենք երեխաներին սխալ դաստիարակության, այսինք չենք դաստիարակում մեր սերունդը, օրինակ կա մի սերունդ, որը ինչպես ասեք եկեղեցին եւ այլն հոգեվորը մեր մեջ մտած չի այդ տարիներին, մենք եկեղեցիներ չենք գնացել, մի նոր ենք սկսել գնալ, եւ այսօր ոչ մի ուշադրություն չի դարձվում արտադպրոցական ուսուցմանը, այնպես ինչպես որ դպրոցում մաթեմատիկա, հայերեն եւ այլնի վրա։ Ինչ եմ ուզում ասել, այսօր ուղղակի մեր երկրում, մեր հասարակության մեջ այդ սխալ մոտեցումը երեխայի դաստիարակության, որ տեղ չեն տալիս դպրոցի երկի դասերին, պարի դասերին, հա, եթե պարը չգիտեմ, ես դպրոցի հետ այդքան շատ կապ չունեմ, բայց եթե դպրոցում պարի երկի դասերը համարժեք չլինեն, ինչպես պահանջում է մաթեմատիկան եւ ասենք ֆիզիկան եւ այլը, որտեղից պետք է երկել ու պարել իմանանա, վաղը դուրը թուրքերեն է կերկի, չգիտեմ, պարսկերեն է կպարի, պորտապարը կպարի, Բերկոչարի փոխարեն, եւ արտադպրոցական կրթությունը ինչքան ցածր որակի վրա է դրված սոր։ Այսօր մենք ունենք մշակույթի տներ, ունենք, ասենք, թեկուս այդ ՀԿ-ները, չգիտեմ, ինչքանով է դա վերահսկվում, որ երեխան ազգային, ասենք, այն հենք ունենա իր այդ ուսուցման տակ։ Օրինակ ես արդեն 30 տարի, բաց մի քիչ ավել, գեղագիտության ազգային դասարակության կենտրոնում եմ աշխատում, հիմա ղեկավարում եմ, ամեն ինչը մեր մոտ, ասենք, մի 280-300 երեխա ամեն տարի մեզ է շփվում, դա մեր քաղաքի համար բավականին է, թե քիչ է, չգիտեմ, բայց ամեն ինչը ասենք ազգային հենքի վրա է դրված, բայց այդ նույնը պետք է լինի բոլոր տեղերում, ասենք դպրոցներում, եթե երեխան իր հայկական երգն է երգել ու պարել, նա չի կարա վաղը մյուսօրը, ինչպես Արմենը ասեց, թաղում անի դուդուկի տակ, հարսանիքը անի ուրիշ երաշխության տակ, հա, դա քյուրքից է, դա չի տաքսված մասներ խոսքը, հա, բայց պետք է այդ չգիտեմ, հա, ուղղակի ապեան վտանգության խնդիր ասեմ, որտեղ մեր հերոստատեսությունը բան չի սովորական երեխայով։ Արմենի հարցադրում է, ես ասեմ դες, բոլորս էլ քաղաքացի ենք, կապ չունի ով որտեղ ապրում։ Հասարակական տրանսպորտից որից է մեկը օգտվում, հա։ Եթե բարձանում ես, վարորդը վերցնում է այդ քաղաքական եւ պարսկական միացնում է, որևից է մեկը ռիսկ անեք, ասենք իջացրու կամ միացրու։ Ես ասում եմ, Եթե ժամանակ հարորդը նաև հսկի։ Բայց շատ ջան, շատ կներեք, եղե դա դե։ Բոլորս ու միջի միրոպե։ Բոլորս էլ այն տարիքի, որ ավելի շատ թաղմանենք մասնակցություն քազի արձանիկի։ Այդ օրը այն կերոջ հետ գործրած լինում բարեկամի հարազատի բարձանում է տրանսպորտ եւ այդ երաշխություն է քեզ փոփոխության դերը չի այդ պետության դերի մասին է խոսքը որ նման բարագայ պետությունը պետք է թե անձը եթե անհատը խոսեց
նա կարող է վաղը մյուս օրը այդ վիճաների ցայքով պետությունը պետք է անի ոչ թե ռոցի մակապարտեզից Արմեն ջան մի վայրկյան մենք ճիշտ հարց ենք բարձրացնում բայց լրիվ սխալ տեղ են գնում ձեր կարծիքով ի՞նչ պետությունը պետք է մի հատ գերատեսչություն ստեղծի մի հատ շատ քննի քոչեշանալով երաշխությունը ցավ ինչպես է գնում ծխելը արքեջում է թող գրվի երաշխությունը բարձր այնքան հաջողականությունի դասական երաշխություն պետք է հնչի հայկական օրինակի համար բայց ներողություն կարա չի կարող նվագել ծխելը չի գնում արքեջում նել է ադրբեջանական այլ հայրենությունների մեջ չի գնում որ վաղ է վարոթը այդ երաշխությունը չի գնում Ես ձեզ լուծում ասեմ, ներողություն, ես ձեզ լուծում ասեմ իրական, իմ պատերազմից։ Երբ որ մենք չենք կարողանա ստեղծել հասարակական ինքնի հարաբերությունը, որտեղ ճաշակը, այդ հունարայինի երաշխության արդյունքը, այդ հունային մարդու սեփական ցենզի արդյունքը եւ այլն եւ այլն։ Խոսքը ձևավորենք մենք այսպես ասած էլիտա, որը կլինի ճանաչված եւ սեփական կան անձով որպես կատարելատիպ ուսուցողական կլինի աճող սերնդի համար մի բան որ մենք ցավոք սերտի այսօր չունենք մենք կարիք չենք ունենա ոչ վարորդներին արգելելու ոչ մյուսներին այդ բոլոր հարցերը ինքնաբերաբար կլուծեն մենք կորցրել ենք մեր կատարելատիպերը հասարակությունը դրա համար խառնարան այսպիսի իրավիճակում է հայտնվել կարիք չի լինի վանաձորցիներին ստիպել որ իրեն դառնան նկարիչ եթե մեր հասարակական հարաբերությունը մենք կառուցենք այնպիսին, որ մեր հարգարժան նկարիչը իր բարեկեցությամբ, իր վարքու բարքով, իր խոսակցական, չգիտեմ, լեզվական իմացությամբ եւ այլն եւ այլն դիտի որպես մարդ ու պետք է ձգտել նմանվել։ Էս հաստատ պետք է։ Ժողովուրդ ջան, մենք ամուսնային վիճակում ենք իրականում գտնվում։ Այս սովետից մեր ցերունդը գոնել, երկաները ջահերներին չեմ հաշվում։ Հիշողություններ ունեն սովետից եկած պետության վերահսկողություն, պետության ուշադրություն, պետության վերաբերմունք։ Մենք խառնվել ենք Թումանյանի ասած հին օրենքից հետո ենք ընկել, նորներ չգիտենք ինչ է եկել։ Մենք հիմա բոլորս այս վիճակում ենք իրականում, բայց ես կարծում եմ, այս ամուսնային շրջանը պիտի անցնի։ Հիմա լավա, որ մեր նման մարդիկ, ձեր նման մարդիկ մտահոգություն ունեն, խնդիրը ներկայացնում են, հասկանում ենք։ Եվ քանի որ հասկանում ենք, ուրեմն վտանգավոր չի։ Հետ վտանգավոր կլինի, եւ որ արդեն մենք կբթանանք, այդ չենք էլ հասկանա, որ չոր սխալ տեղ ենք գնում։ Քանի որ մենք հասկանում ենք, մեր արգելակները կաշխատեն։ Այսինքն մեր սերունդը, մեզից ավելի ջահել սերունդը կաշխատի։ Վստահաբար լավ տեղ գնալու ենք, որովհետեւ մեր գենետիկ հիշողությունը եւ մեր տեսակը, հայի տեսակը միշտ այն սովորությունն ու դժվար վիճակներում ճիշտ տեղ դուրս գալու։ Հասկանում եք, մենք հիմա այդ ճանապարհին ենք, այն մութ, այն թունելի, այն մութ են պիս տեղերում։ Դուրս եք գալու։ Մնում է ճանապարհը, այդտեղ էլ ասենք էլի, որ մեր սովետական միության, սովետական միության վարած քաղաքականության մեջ մի մեծ սխալ կա։ Հետո ոստիկանություն։ Մի մեծ սխալ կա, այն նա քննադատ էր առնասահմանը, բայց ներմուծում։ Այո, եւ ոչ խմբերի մեր մասնակիցների հանդիպումը քանդակագործ Սարգիս Ղարիբյանի արվեստանոցում ավարտվեց։ Ինչպես նկատեցիք, նրանք խոսում էին մշակույթից, արվեստից եւ արվեստագետներին հուզող խնդիրներից, իսկ մեր հաջորդ կանգառը Վանաձորի ջազագումբում է։ Այո եւ ոչ, շարունակությունը քիչ հետո։ Այո եւ ոչ օրագիր։ Այո եւ ոչ, նախագծի 9-րդ օր, նոյեմբերի 21։ Ավարտելով իրենց առաքելությունը Շիրակի մարզում, այո եւ ոչ հեռուստանախագծի հյուսիսային ճակատ մեկնած մասնակիցներն իրենց քարոզ արշավի 9-րդ օրը մեկնարկեցին Լոռու մարզի Սպիտակ քաղաքից։ Կերած տերերն եկել են նորից ուզում են ընտրվեն ուտեն։ Ես միշտ ասել եմ երկու ծերով ոչ։ Դե մեր ասել է ոչի։ Ում ուզենան նրանը պետք է ընտրեն։ Չեն կարա դժման անեն, հոնդրելու չի։ Մարտկանցելու հարցը չի։ Հիմի համանդրությանը այո կամ կողք։ Ոչ։ Վերջացավ։ Ոչ։ Չենք ուզի։ Սպիտակն ասես ոչ։ Էդ ես եմ ասեմ իմ կողմից ամբողջ։ Ես իմ տեղն եմ պատասխանել։ Ես էլ իմ կողմից եմ։